Նոր օրենք եւ խաղի նոր կանոններ 2017 թվականի փետրվարի 4-ից սկսեց գործել հասարակական կազմակերպությունների մասին օրենքը եւ մի շարք խոչընդոտների առաջ կանգնեցրեց հասարակական կազմակերպություններին եւ իրավաբանական անձանց միություններին։ Քաղաքացիական հասարակության այս կազմակերպությունների հիմնական մասն անգամ տեղեկացված չէր, թե ինչ խնդիրներ էր ստեղծել նոր օրենքը։ Հասարակական կազմակերպությունները կանգնեցին մի շարք իրավական խնդիրների առջև եւ այստեղ օգնության եկավ կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագիրը, որը ֆինանսավորվել էր Եվրոպական Միության կողմից։ Ծրագրի շրջանակներում հասկացավալ աշխատանքներ կատարվեցին հասարակական կազմակերպությունների նոր օրենքին ծանոթացնելու, ինչպես նաև իրենց կանոնադրությունները նոր օրենքին համապատասխանեցնելու առումով։ 2016 թվականի դեկտեմբերի 15-ից մինչ օրս կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի շրջանակում հասարակական կազմակերպությունների գործունեությանը նվիրված 54 դասընթաց է անցկացվել։ Դրանց մասնակցել է 645 քաղաքասարակության կազմակերպության 772 ներկայացուցիչ, որից 528-ը կին, 244-ը տղամարդ։ Հայաստանում գործող ավելի քան 3900 հասարակական կազմակերպությունները պարտավոր էին 1 տարվա ընթացքում համապատասխանեցնել իրենց կանոնադրությունները նոր օրենքին եւ այն գրանցել իրավաբանական անձանց պետական ռեգիստրում։ Դա նման էր մի թթվածնի կազմակերպության համար, որ ճիշտ ժամանակին եղավ, ճիշտ։ Դեռևս ծրագիրը սկսելը մոտ 1-1.5 ամիս առաջ մենք օրինակ դիմում ենք այլ կառույցներին, ով կարողա մեզ օգնի։ Իրենք ասում են, որ համապատասխան ծրագիր չունեն։ Մենք իրականացնում ենք մեր կազմակերպության կարողությունների զարգացման ծրագիր եւ գնահատման միջոցով ստուգել ենք, թե ինչ փաստաթղթերի կարիք ունենք ու ամենաառաջնայինը դա մեր կանոնադրության եւ անվանման փոփոխումներ փնտրում ենք փորձագետների, որպեսզի կարողանային մեզ օգնեին ճիշտ եւ գրագետ կանոնադրություն կազմելու հարցում։ Երկար փնտրելուց հետո դիմեցինք Վիկտորիային ու ինքը մեզ ասաց, որ իրենք անվճար այդ ամենը մեզ համար կանեն։ Ծրագրի իրավաբանները Երևանում եւ Հայաստանյան մարզերում հասարակական կազմակերպություններին տրամադրում էին անհատական իրավաբանական խորհրդատվություն եւ աջակցություն կանոնադրության գրանցման փուլը հարթ անցնելու համար։ 2016 թվականի դեկտեմբերի 15-ից մինչ օրս կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագրի աջակցությամբ 546 հասարակական կազմակերպություն ստացել է իրավաբանական խորհրդատվություն։ Ծրագրի աջակցությամբ 166 հասարակական կազմակերպության կանոնադրություն համապատասխանացվել է օրենքին եւ վերագրանցվել պետրեգիստրում։ Այս կազմակերպություններից 105-ը ղեկավարվում է կին գործիչների կողմից։ Ծրագրի աջակցությամբ գրանցվել է 45 նոր հասարակական կազմակերպություն, որոնցից 31-ը ղեկավարվում է կին գործիչների կողմից։ Այս կազմակերպությունը ցավոք սրտի իրավաբան սեփական իրավաբան է ունենալով հանդերձ, իհարկե հրաշալի օգնություն ստացած ծրագրից, եւ կազմակերպության կանոնադրությունը համապատասխանեցվեց ծրագրի իրավաբանի հետ անոր օրենքին եւ վերագրանցվեց ինքնորից։ Ծրագրի իրավաբան Արթուր Սուքեսյանի կողմից մեծ աշխատանք իրականացվեց, հատկապես կարող եմ առանձնացնել մեր կազմակերպության հետ, որովհետև նա ոչ միայն աջակցություն էր ցուցաբերում, այլ նաև նեառական մոտեցում էր ցուցաբերում, այսինքն մեր կազմակերպությունը ինքը հաշմանդամությունից ող անձանց հասարակական կազմակերպություն է, հետևաբար աշխատակազմը, ով որ պիտի աշխատեր ենթադրեն կանոնադրության փոփոխության հետ, ունի հենաշարժողական խնդիրներ, ամեն անգամ ինքը անձամբ հասնում էր մեր գրասենյակ, մենք փոփոխություններ առած փաստաթուղթը տրամադրում ենք իրան, հետո ինքը դգրկին ուսումնասիրում էր իրավական տեսանկյունից փոփոխություններ առում մեզ ուղարկում, այդպես համատեղ մենք աշխատում ենք։ Նոր օրենքը հասարակական կազմակերպություններին ընձեռեց անմիջական կերպով ձեռնարկատիրությամբ զբաղվելու հնարավորություն։ Ինքնաֆինանսավորման եւ կազմակերպության գործունեության կայունությունն ապահովող այս գործիքի ներդրումը վաղուց սպասված էր, սակայն հասարակական կազմակերպությունները մինչ օրս զգուշանում են օգտվել դրանից։ Մենք ուրեմն հիմնականում փոխեցինք կանադրություն այն նպատակով, որովհետեւ մենք էլ մտադրություն ունենք հետագա ձեռնարկատիրական գործ ներությամբ սպահվելու, քանի որ սա լավ հնարավորություն է կայուն եկամուտ ունենալու եւ շատ կախվածություն չունենալու դրա մաշնորային ծրագրերից։ Այս կազմակերպությունը սակայն չի շտապում ձեռնարկատիրությամբ զբաղվել մի քանի պատճառով։ Նախասարակական կազմակերպությունը առևտրային չէ, հետեւաբար չի հարկվելու ավելի մեղ շրջանառության հարկով։ Պարզե որ խոսքը ԱՀ-ի մասին, ավելացված արժեքի հարկի, հետևաբար այդ 20%-ը ոչ բոլոր ՀԿ-ներին կարող է ձեռք տալ, մանավանդ որ խոսքը սկսնակ ձեռնարկատիրական գործունեության մասին է։
Մյուս խնդիրը վերաբերում է հարկային հաշվետվություններին և աուդիտի պահանջին։ Գործող օրենսդրությամբ, եթե մինչև 5 միլիոն դրամ հանրային միջոցներից ֆինանսական մուտքեր է ունենում կազմակերպությունը, ապա հաշվետվությունները ներկայացնում է ոչ միայն հանրային միջոցների, այլև ամբողջ կազմակերպության գործունեության վերաբերյալ։ Հասարակական կազմակերպությունների կողմից սա դիտարկվում է որպես վերահսկելու և միջամտելու հավելյալ լծակ։ Տարամբռնումների տեղի է տալիս նաև հանրային միջոցի եզրույթը։ Ծրագրի շրջանակներում մենք ունեցել ենք քննարկումներ, վերենքանել խնդիրներ, որոնք հենց պետական մարմինների հետ հանդիպումներում ներկայացրել ենք, դրանք մեծամասամբ վերաբերվում են հասարակական կազմակերպությունների ավելացած արժեքի հարկման հետ կապված հարցերին, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների համար հրապարակվող հաշվետվության հետ կապված։ Այս խնդիրներն արդեն իսկ լուծման ճանապարհին են։ Բոլորովին վերջերս ֆինանսների նախարարության կողմից հանրային քննարկման ներկայացվեց նոր օրինագիծ, որով առաջարկվում է մեղմացնել հասարակական կազմակերպությունների ֆինանսական հաշվետվությունների աուդիտի ենթարկման և հրապարակման պահանջը, որպես չափանիշ սահմանելով հաշվետու տարում հանրային միջոցներից ոչ թե 5, այլ 10 միլիոն դրամը գերազանցող ֆինանսավորում ունենալու հանգամանքը։ Մեր կողմից միջոցները ձեռնարկվեցին այդ հաշվետվողականության ձևը ավելի կատարելագործելու և ավելի մեխանիզմները հստակեցնելու նկատառումներով։ Առաջիկայում կկարգավորվի այդ հարցը, կոնկրետ կֆիքսվի, որ հանրային միջոցը որն է համարում օրենքի իմաստով։ Շուրջ 1 տարի առաջ հանրային քննարկման ներկայացվեց կամավորների գործունեության վերաբերյալ նոր օրինագիծ, որի մի շարք դրույքներ ուղղակիորեն սպառնալիք էին դառնում այս կազմակերպությունների կայուն գործունեության համար։ Հասարակական կազմակերպությունների համար շատ կարևոր է կամավորների ներգրավումը, ինչպես գիտենք, այդ ժամանակ շրջանառության մեջ դրվեց նախագիծ կամավոր գործունեության և կամավորական աշխատանքի մասին, որը մի շարք ռիսկեր էր պարունակում, և մենք մի շարք շագրգիր հասարակական կազմակերպությունների և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչների հետ աշխատանքային քննարկում իրականացրեցինք, որտեղ հասարակական կազմակերպություններին հուզող մի շարք մտահոգություններ և առաջարկներ բարձրացվեցին։ Այդ նախագծով դրված էր լիազոր մարմնին հասարակական կազմակերպության գործունեության մասին տարեկան հաշվետվությունը ներկայացնելու պահանջը, ինչը ծրագրի կողմից իրականացված ջատագովական գործունեության արդյունքում հանվեց նախագծի վերջնական տարբերակից։ Մեկ այլ առաջարկ, որն ընդունվեց և փոփոխություն արվեց նախագծում, այն էր, որ կամավորների ճանապարհային ծախսերի փոխհատուցումները հարկվում են եկամտային հարկով, միջդեռ աշխատանքային հարաբերությունների կամ քաղաքացիական իրավական պայմանագրային հարաբերությունների դեպքում անձին վճարվող ծախսերը համարվում են նվազեցվող եկամուտ և չեն հարկվում։ Սակայն դեռևս ամենախնդրահարույց հարցը շարունակում է մնալ այն, որ կազմակերպությունը կարող է կամավորներ ներգրավել միայն իր աշխատողների թվի նկատմամբ մինչև 5% հարաբերակցությամբ։ Բարձրաշվարկի դեպքում ստացվում է, որ 20 աշխատող ունենալու դեպքում միայն կարելի է 1 կամավոր ներգրավել կազմակերպության աշխատանքներին։ Փոքր կազմակերպությունները այդ դեպքում ստացվում է, որ չեն կարող պահել կամավորներ և ինչպես պետք է իրականացնեն իրենց գործունեությունը առանց կամավորների, քանի որ հասարակական կազմակերպությունների հիմնական մասը աշխատանքները իրականացվում է կամավորական աշխատանքի միջոցով։ Ես ինքս էլ սկսել եմ իմ գործունեությունը կամավորությամբ։ Օրինակ մեր կազմակերպությունը ներկապային ենթադրենք ունի 2 աշխատողին, չի նշանակում կամավոր չունենանք, հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց ոլորտում, երբ որ կամավորների ներուժը ամենամեծն է, օգնում են օրինակ հենաշարժողական խնդիրներ ունեցողներին, անվասալյակով տեղափոխվողներին։ Այս և մյուս դեռևս արձագանք չստացած մտահոգությունների վերաբերյալ ծրագրի շրջանակներում առաջարկություններ են ներկայացվել օրինագիծը մշակած մարմնին։ Նոր օրենքի հետևանքով իրավաբանական անձանց միությունները կանգնեցին ավելի բարդ հարցի առջև, որպես այդպիսին դրանք վերանում էին։ 1 տարվա ընթացքում իրավաբանական անձանց միությունները պետք է վերագրանցվեին որպես հասարակական կազմակերպություն։ Սա պայմանավորվում էր նրանով, որ նոր իրավակարգավորումներով հասարակական կազմակերպություն կարող են հիմնադրել և ֆիզիկական անձիկ, և իրավաբանական անձիկ։ Իրավաբանական անձանց միությունների վերագրանցման գործընթացի հիմնական խնդիրն այն էր, որ ըստ արդարադատության նախարարության դիրքորոշման վերագրանցում տերմինն օրենսդրորեն գոյություն չունի։ Հետևաբար վերագրանցվելու դեպքում պետք է ներկայացնել իրավաբանական անձի վերակազմավորման համար պահանջվող փաստաթղթեր։ Որ մենք գնում ենք պետական գրանցում, որպեսզի համապատասխանեցնենք մեր կանոնադրությունը, մեզնից պահանջվեց փոխանցման ակտ, որը որ փոխադարձ պարտավորությունների եղած թե պարտավորությունների թե իրավունքների մասով պետք էր կատարել որոշակի ճշգրտումներ, իսկ այդ ճշգրտումները պետք է լինեին աուդիտի արդյունքը։
Հայաստանում գործում են իրավաբանական անձանց միություններ, որոնք միջև մի քանի հարյուր հիմնադիր անդամ ունեն։ Հետևաբար օրենքով անհամաչափ և բարդ պայմաններ դրված վերագրանցվել ցանկացող իրավաբանական անձանց միությունների համար։ Ծրագրի շրջանակներում կազմակերպված մի շարք հանդիպումների արդյունքում իրավաբանական անձանց միությունները օրենսդրական փոփոխությունների առաջարկություններ մշակեցին և ներկայացրեցին արդարադատության նախարարությանը։ 2018 թվականի հունվարի 16-ին, երբ օրենսդրական փաթեթը ամբողջությամբ ընդունվեց, այդ թվում հասարակական կազմակերպությունների մասին օրենքի փոփոխությունները, մենք տեսանք, որ դրանց հիմքում դրված էին նաև կառուցողական երկխոսության հանձնարարություն ծրագրի բոլոր առաջարկությունները, այդ թվում ԻԱՄ-ների մասով։ Այս բարեփոխման արդյունքում հանվեց գույքի այլ գույքային իրավունքների և պարտավորությունների վերաբերյալ փոխանցման ակտը ներկայացնելու պահանջը նաև իրավաբանական անձանց միության անդամ բոլոր իրավաբանական անձանց լիազորված մարմինների կողմից որոշումներ ներկայացնելու պահանջը։ Թեև վերագրանցման հետ կապված դեռևս գործնականում խնդիրներ կան, բայց և կատարվել է կարևոր փոփոխությունը և ժամանակ կա դրանք լուծելու համար։ Ծրագրի շրջանակներում մենք ունեցել ենք բազմաթիվ հանդիպումներ, ինչպես պետական մարմինների ներկայացումներ, ների նախարարության, իդեմս արտադրության նախարարության, այնպես էլ պետական ռեգիստրի գործակալության ներկայացուցիչների, որտեղ մենք մեր մտահոգություններն էինք հայտնել և արդյունքում նախարարությունը ընդառաջելով ծրագրի շրջանակներում իրականացված բազմաթիվ քննարկումների, արդյունքում որոշում կայացվեց 2 տարով հետաձգել պետական գրանցման այդ գործընթացը, որպեսզի հասկանանք, թե ինչ խաչընդոտներ և ինչ խնդիրներ ունենք պետական գրանցման փուլերում։ Այս ոլորտում խնդիրների լուծման ուղիները հայտնի են։ Հասական կազմակերպություններին օժանդակելու մեր աշխատանքները, որը տևեց գրեթե 1 տարուց ավել, խոսքը իրավական օգնության մասին է, շատ կարևոր էր, որ ունեցավ բարեհաջող ավարտ և օրենսդրական փոփոխությունների առումով և կազմակերպությունների իրազեկության առումով և իրենց կանոնադրությունների օրենքին համապատասխանեցնելու առումով։ Շատ կարևոր էր, որ այդ արդյունքներին մենք կարողացանք հասնել կառուցողական երկխոսության, այդ թվում պատկան մարմինների, հասարակական կազմակերպությունների հետ, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների համախմբվածության և ներդաշնակ փոխհամագործակցության արդյունքով։